Այսօր սկսվել է ՀԱՊ քաղաքական անվտանգության խորհրդի արտահերտ օնլայն նիստը, որին մասնակցում է նաև Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը։ Կադրեր դեռ չեն հրապարակվել, այն կադրերը, որ ձեր էկրաններին են, արխիվային են։ Մասնակից երկրների ղեկավարները մասնավորապես քննարկում են ադրբեջանական ագրեսիայից հետո Հայաստան ուղարկված ՀԱՊ կառաքելության հաշվետվությունը։ Հայաստանը ակնկալում է, որ ՀԱՊ-ը Հայաստանի տարածքային ամբողջականությունը վերականգնելու ճանապարհային քարտեզ կընդունի։ Այդ հայտարարությունը չորեքշաբթի վարչապետ Նիկոլ Փաշինյանն է արել խորհրդարանում։ Նրա խոսքով ակնկալիք կա, որ ՀԱՊԿ-ը հստակ քաղաքական գնահատական կտա սեպտեմբերի 13-ի հայ-ադրբեջանական երրորդ մարտերին։